Շատերը կարծում են, որ եթե ծանրթուհի ես, պետք է ունենաս կոպիտ մկաններ, կոպիտ դիմագծեր եւ այլն, բայց չկա նման բան։ Մարզուհիները հենց իրենց կանացիությամբ եւ այլն նպաստում են, որ կոտրվեն այդ կարծատուպերը։ Ծանրամարտի Եվրոպայի փոխչեմպիոն հրճակված Տաթև Հակոբյանն է, ասում է, մեծ է պատասխանատվությունը, երբ միջազգային մրցույթի ես մասնակցում հայրենի հողում, իսկ մարզասերների աջակցությունը կրկնակի ուժ է փոխանցում։ Մի ամբողջ դահլիճ լեցուն, սպասում են, որ դու պետք է բարձրացնես ծանրաձողը, անկախ ամեն ինչից, թե դա քեզ մեդալ կտա, թե չէ, այդ մոտեցումը բոլորը երկրպագում էին, աջակցում էին ու սպասում էին, որ պետք է մարզիկը բարձրացնի։ Տաթև Հակոբյանը առաջնությանը հանդես է եկել 76 կիլոգրամ քաշային կարգում։ Երկու վարժությունների հանրագումարով 226 կիլոգրամ արդյունքով արծաթե մեդալ է նվաճել։ Պոկուն վարժությունում ևս արժանացել է արծաթե մեդալի, իսկ հրում վարժությունում փոքր բրոնզե մեդալի։ Իմ նպատակը հենց մեդալ նվաճելն էր, քանի որ մարզիչս, որը ցավոք հիմա էլ ինձ էջում հացել է, նրա վերջին խոսքերը եղել են, որ Տաթև, դու պետք է հաղթես, մեդալ նվաճես, ու այդ խոսքերը մինչ մրցահարթակ ինձ ուղեկցել են ամեն վայրկյան, ու ես գնացել էի հենց նրա վերջին խոսքերը, այսպես ասած, կատարելու։ Տաթևի խոսքով ընտանիքում բոլորն ուժային մարզաձևերով են զբաղվել։ Առաջին անգամ 17 տարեկանում է միջազգային մրցույթների մասնակցել, տարբեր մեդալների և մրցանակների արժանացել։ Ծնողներս մինչ հիմա էլ չեն համակերպում, հայրս մինչև հիմա էլ չի կարողանում մրցելույթներս դիտել, բայց համակերպել են։ Առաջին մեդալից հետո, որ այդքան էլ ճուշացավ, 1 տարի համարյա մարզվելուց հետո Եվրոպայի ռեկորդից մեդալ նվաճեցի։ Տաթևը համար և հետևողական գնում է իր հաջողությունների հետևից։ Այսպես է ծանրորդին նկարագրում մարզիչը Արթուր Մանուկյանը։ Նրա խոսքով Տաթևն ահռելի աշխատանք է կատարում, իսկ լավագույն մարզիկների շարքերում հայտնվելու երազանքն ու ձգտումը վկայում են, ծանրամարտում նոր արդյունքներ կլինեն։ Մենք առաջիկայում ունենք սպասմամբ սեպտեմբերին աշխարհի առաջնությունը, և ես հույս ունեմ, որ այս արդյունքները, ինչ որ ինքը գրանցեց Եվրոպայի առաջնությունում, կբարելավի անպայման, անպայման կբարելավի, և դա կարծում եմ, եթե հաջողությամբ ամիսը սակվեց, մենք ունենանք նաև նոր արդյունքներ, բարձր արդյունքներ նաև այս աշխարհի առաջնությունում։ Պետք է մի բան ֆիքսել, որ Տաթև Հակոբյանը այսօրվա դրությամբ Եվրոպայի 3 լավագույն ծանրորդների իր քաշային կատեգորիայում 3 լավագույն ծանրորդներից մեկն է, դիցուք ինքը 2-րդ լավագույն ծանրորդն է։ Երևանում անցկացված ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը ևս մեկ միջոց էր հանրայնացնելու ծանրամարտը, ասում է Արթուր Մանուկյանը։ Մարզչի կարծիքով այն նաև ապացուցեց, որ և կանայք, և տղամարդիկ կարող են հավասար մասնակցություն ունենալ այս մարզաձևում։ Ընդհանրապես վերջին տարիներին ծանրամարտի հանդեպ ամբողջ աշխարհում հետաքրքրությունը նվազել էր բավականին շատ, բայց տեսեք, որ տվյալ դեպքում մենք տեսնում ենք, որ հետաքրքրություն կա, և նույնիսկ երեխաներ կան, որոնք այս առաջնությունից հետո դիմել են մեր մարզադպրոց պարապմունքներ անելու, մարզվելու այս սպորտաձևով։ Տաթևը ծանրամարտով զբաղվում է 10 տարուց ավելի, ասում է, մի շրջան ընդմիջել է և ուժային մեկ այլ սպորտաձևով, մաս ռեսլինգով զբաղվել, որտեղ նույնպես հաջողություններ է գրանցել, մասնակցելով միջազգային տարբեր մրցույթների։ Իմ համար ապրելակերպ է դարձել սպորտը, եթե ես մի օր չմարզվեմ, չեմ պատկերացնում, կարծես վատառողջ լինեմ։